Պարոն Թոխյան, նախորդ ելույթումս մի քանի բան մոռացել էի ավելացնել, որովհետև նույն թեմային առնչում, պարոն Ավինյան, նաև ձեր արձագանքն եմ ակնկալում, երբ որ ես գալիս եմ հանձնաժողովի նիստերին, նեղվում են ձերոնք, որովհետև գալիս եմ սաղ ձերի ձեր կարդացած, հարց եմ տալիս, հարցից նեղվում են, ասում են հերիքա հարցտաս։ Սկսած վարչության պետերից անուն առանուն կասեմ, վերջացած ձեր քաղաքապետ, ձեր ԿՊ-ի գործընկերներից։ Հիմի հարց տամ, ես նիստերի գամ թե չեմ, հատ կարող եք կողմնորոշվել հստակ ասել։ Մի կոմից ասմեք նիստերին չես գալիս, նիստերին գալիս ես այդ մեզ փաթեթը, որ բյուջետայինին ա վերաբերում, մյուսին ա վերաբերում, հարց ես տալիս, ու բոլորն ասում են մի յոպե շուտ պրծնեն գնանք։ Պարոն Ավինյան, ես մասով կխնդրեմ, որ դուք արձագանքեք, հիմա գամ մեր մյուս գործընկերոյ հերրասման, ինչի համար իմ համար հերթական անգամ անընդունելի ա, ես համարում եմ սա գործարք։ Գործարք ԿՊ և Վահան Ավագյանի մատուցած ծառայության դիմաց։ Այսինքն ի՞նչ է նշանակում, երբ որ օրինակ Սոնա Աղեկյանին կամ մյուսին հանում էին, իրանք կարողացան հանել Վահան Ավագյանի միայն ու միայն իր դրական քվեարկության արդյունքում, ու այսօր օրինակի համար հակառակ ծառայությունն է գնում, որ եկեք մի հատ մերոնցից մեկին հանենք։ Է, հաջորդն էլ ինձ բերեք։ Գիտեք, վախենում, մեկը սա ապօրինի է։ Չէ, էլի, այսինքն այդ ժամկետն էլ բաց եք թողել, ավաղ հետ ժամկետն էլ եք բաց թողել։ Այդ որ հարցնում են գործարքի արդյունքը, հիմնավոր եմ հարցնում, որովհետև այն մարդը կանոնում վստահության պասումա, նայի քեզի կհանենք ստեղից։ Այդ իմ համար անընդունելի է, ուղակի անընդունելի է։ Իսկ ձեզ ավելի կոնկրետ կոչ եմ անում, էլի, անկեղծ եղեք, եկեք մտեք ԿՊ կուսակցությունն ավարտեք։ Իմ համար ցանկացած պայմանավորվածություն ԿՊ-ի համար ավելի վատ է, քան ԿՊ լինելը։ Ստվերային համագործակցությունն անընդունելի է։ Ինչ է նշանակում այդ երևույթը, կամ ձեզ ով չի խանգարում, ինձի խանգարում, այս ես անում, այս ես անում։ Պարոն Լևոն Հովանիսյան, հատակագծի ժամանակ հատուկ ձեզ անդրադառնալու եմ բարի ժպիտով, շնորհակալություն։ Շատ լավ, պարոն Մանուկյան, շատ լավ, պարոն Մանուկյան, այո, կուլիսային համաձայնությունները շատ վատ բան են, պարոն Մանուկյան, Լուսինե Գևորգյան,